Արարատ քաղաքում միացվեց էլեկտրաշչակը, փորձնական օդային տագնա հայտարարվեց։ Քաղաքապետարանի ու մշակույթի տան աշխատակիցների համար ազդարարում, տարահանում, պատսպարում թեմայով վարժանք է անցկացվում։ Ամբողջ անձնակազմը պատսպարվեց քաղաքապետարանի նկուղում։ Աշխատավարենք լինենք, թե որտեղ լինենք, առաջնայց պետք է մենք պաշտպանենք մեր անվտանգությունը, անմիջապես հոսանքազրկենք մեր աշխատավայրը, փաստաթղթերը տեղավորենք և առանց հրմշտոցի անմիջապես մեկ ուղղությամբ անմիջապես իջնենք դեպի մեր նախատեսված նկուղային մասը։ Քաղաքապետարանի պատերին փակցված էր բոլոր այդ ցուցանակները։ Մենք նշված վայրը գիտեինք, ուր պետք է իջնենք և առանց խուճապի համապատասխան սլակներով և թղթերով առաջնորդվելով իջել ենք համապատասխան վայրը։ Ճշգրտվեց հագուստոցում գտնվող աշխատակիցների ցանկը, տվյալ պահին տիրող իրավիճակի վերաբերյալ զեկուցվեց Արարատի քաղաքապետ Հայկ Հայկյանին։ Տեղեկացնում ենք բոլոր աշխատակիցներին, տագնապի ազդնշանից հետո դուրս կան թաքստոցից և զբաղեցնեն իրենց աշխատանքային սենյակները։ Առայժմ սպասում են ապահովել անհրաժեշտ բոլոր պարագաներով, խմելու ջրով և սնունդով մինչև տագնապի ավարտը։ 30 րոպե անց հայտարարվեց օդային տագնապի ավարտ, բոլորը դուրս եկան թաքստոցից, 2 ժամ անց կրկին գործարկվեց էլեկտրաշչակը, այս անգամ հատուկ տակտիկական ուսումնավարժություն անցկացվեց դպրոցներում։ Մենք ձգտում ենք դրան, որպեսզի քաղաքացին կարողանա քաղպաշտպանության այդ ազդանշաններով ճիշտ գործողությունները իրականացնի, ժամանակին իրականացնի, իմանա ինքը որտեղ է պատասխանվելու, ոնց պետք է տարահանվի և համապատասխան այդ տարածներում, պաշտպանական կառույցներում ինչպես պետք է դրսևորի իրեն։ Արարատ քաղաքում էլեկտրաշչակը նախորդ տարվա վերջին է տեղադրվել։ 1500 մետր շարավողով ցայնածածկում է ապահովում։ Այժմ աշխատանքներ են տարվում թաքստոցները պատշաճ տեսքի բերելու ուղղությամբ։ Նկուղային հատվածներին լուրջ ուշադրություն ենք դարձնում, յուրաքանչյուր տարի մակրման աշխատանքներն իրականացվում են, կահավորվում են, լուսավորությունը քաշվում և այլն։ Եվ այս պահի դրությամբ մեր բազմաբնակարանային շենքերի նկուղներում ունենք որոշակի բարվոք վիճակ։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Արարատի մարզային փրկարարական վարչությունը հունվարից մինչև այսօր քաղպաշտպանության թեմայով շուրջ 2 տասնյակից ավելի վարժանքներ է իրականացրել։